Մասնորեն հարգելի հիվանդ, եթե ես չեմ սխալվում, դուք նախկինում ձեզ պահում էիք շամպես։ Հա։ Հիմա ուզում եք ասել, որ ամեն ինչ նորմալ է ձեզ մոտ։ Հա։ Բայց հիշում եք, որ առաջ գալիս էիք, ձեռքերս եք լիզում, պոչով խաղացնում էիք, հենց մտնում էի հոգեբուժարան, վազելով տապուշկաներս բերում էիք։ Հիշում եք։ Հա։ Ծիծաղալյա, չէ։ Հիմա ուզում եք ասել, որ դուք ձեզ լավ եք զգում։ Հա, շատ լավ եմ զգում։ Բայց ինչից եք եզրակացնում, որ դուք ձեզ լավ եք զգում։ Ես 10 օրակիցս թաց, թաց։ Լավ, ես ձեզ ազատ եմ արձակում, հոգեբուժարանից, մարդ մնացեք։ Դատակարեցի։ Կուսաչի։ Ալո, սրան բաց չթողեք, փակեք սենյակում, հեսա մեկին էլի գզելու է։ Հաջորդը։ Настал тот час, когда я снова вижу вас, уже надеясь на завтра. Эсас стугенк. Эсинча. Эй, тарцик дали бжишк. Эси туна? Որտեղ երկու հոգի իրար սիրում են։ Ահա, ճիշտ է։ Բայց ինչա։ Դե դա ավելի հեշտ հարց է։ Էս կրավատա, որտեղ երկու հոգի իրար սիրում են։ Հաստա։ Լավ։ Հա։ Բա ես ինչա։ Եսի ամինա հեշտ հարստա։ Եսի երկու հոգի բասեինում իրար սիրում էր։ Բասեինում։ Բայց ինչա։ Բժիշկ, բայց դու էլ նենց ոչինչ սեքսուալի բանյակ ես, հա։ Սիպեն։